Ես էլ եմ ուզում սկսել այդ խոսքից, վերահաստատում եմ Գեղամանուկյանի ասած միտքը, պնդումը, այո, Արցախի ուրացումը դավաճանություն է, Արցախը ուրացողը դավաճան, ավելին դավաճան են բոլոր նրանք, ովքեր արդարացնում են այս մարդկանց, փորձում են օժանդակել կամ ներկայացնել ամենատարբեր հայացքների ներքո։ Բայց ես ուզում եմ անդրադառնալ ազգային ժողովի պատգամավորների արտահայտած բառապաշարներին, որոնք էլի թեմայի մեջ են և առնչվում են հենց արցախյան հարցին, մեր հայրենիքի մի մասին։ Պարոն Վիգեն Խաչատրյանի վերաբերյալ մի հրապարակում կա, չգիտեմ որքանով է իրականության համապատասխանում, բայց ասում է, որ շատ վտանգավոր է Հայաստանն առանց Արցախի ապագա չունի թեզը։ Գերնպատակը Հայաստանն է, ոչ թե Արցախը։ Խնդիրը չի կարող գնալ այդ տարածքը Հայաստանին համարելուն, խնդիրը պետք է գնա այդ մարդիկ Ադրբեջան ներսում վտանգված են, թե ոչ։ Այս միտքը տարիներ շարունակ արտաբերել են մեկ էլ ադրբեջանցիները, երբ Ալիևները փորձում էին պնդել, համոզել, որ ինչ է եղել, որ արցախցիները մեր երկրի ներսում կարող են խաղաղ ապրել, գոյակցել։ Ինչ եք պահանջ դնում Արցախի անջատման, Արցախի միավորման Հայաստանի հետ, տարածքի, զարմանալի չի, պարոն Խաչատրյան, այս մտքի կրկնությունը, կամ վերջին միտքը կա, շատ ավելի լավ կլինի, որ դուք հետո ներկայացնեք, բացատրեք, բայց շատ ավելի լավ կլինի երկրորդ միտքը, որ դուք քիչ առաջ այս ամբիոնից ռևանշիստներ անվանեցիք, ի դեպ, զարմանալի զուգադիպությամբ մեզ մեկ էլ ռևանշիստներ էլի Ալիևն է անվանում։ Շատ զարմանալի է։ Այս ձեր համընկնումները պետք է մի հատ ճշգրտել։ Իմ կոչն է, հորդորն է, հատկապես ազգային ժողովի պատգամավորների մասով, ներառյալ ինձ, ներառյալ բոլորին։ Մենք ներկայացնում ենք ժողովրդին։ Մեր բառապաշարում չօգտագործենք բառեր, որպեսզի հակառակորդը թշնամին կարողանա օգտվել այդ բառապաշարից։ Փորձենք զսպված լինել, փորձենք շարժվել հայրենիքի ու հայ ժողովրդի շահերով, այլ ոչ թե ռոպեական, քաղաքական, նեղ, խմբակային դրսևորումներով կամ ինչ-որ մեկի ցուցումը կատարելու համար ելնել անպայման ընդդիմությանը կամ ընդդիմադիրներին մի թթու խոսք ասել։